Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գործունեության տեղեկագիրն է եթերում բարև ձեզ այսօր մեր հաղորդման շրջանակներում խոսելու ենք հանրային մեծ հնչեղություն ստացած իրադարձությունների մասին, որոնք կայացել են Տաշիր հիմնադրամի հովանավորությամբ։ Մնացեք մեզ հետ։ Նախ Լոռումարզ և նախ ավանդական երիտասարդական փառատոնի մասին, որն ինչ խոսք սիրված է հանրության կողմից, դա էր նաև պատճառը, որ այն ընդլայնեց աշխարհագրությունը։ Այս փառատոնի անցկացմանը Տաշիր հիմնադրամն աջակցում է Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ, հենց նրան են դիմել ու միանգամից ստացել դրական պատասխան։ Դիտենք տեսանյութը։ Հայաստանի տարբեր մարզերի ու Լեռնային Ղարաբաղի բազմաթիվ երիտասարդներ Ստեփանավան են եկել։ Առիթը Լոռու մարզի երիտասարդական փառատոնն է։ Տաշիր բարեգործական հիմնադրամի և Լոռու երիտասարդերուն հասարակական կազմակերպության ջանքերով կազմակերպված փառատոնն ընդլայնել է աշխարհագրությունը։ Այս տարի ոչ միայն լոռեցի երիտասարդներն են մասնակցում, բայց անցկացման վայրի ընտրությունը պատահական չէ։ 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք ճանաչվել է Ստեփանավանը։ Սա հարթակ է, մենք հարթակ ենք ուզում ստեղծել երիտասարդների համար, որպեսզի կարողանանք հիմնականում, եթե դուք ուշադրեիք, մշակութային գործիչներին, սկսնակ գործիչներին։ Իսկ եթե մենք ուսումնասիրում ենք մշակութային մեր գործիչների պատմությունը, սկզբի մասում իրանք ունեն լսարանի խնդիր։ Փառատոնը փորձում է ապահովել այդ լսարանը, այսինքն հազարավոր մարդիկ կարող են տեսնել իրենց աշխատանքները և գնահատել, ինչն էլ պետք է ճանաչողության համար։ Ձեռագործ աշխատանք, գործիքային կատարում, էստրադային երգ, պար, ասմունք, ժողովրդական երգ։ Փառատոնին մասնակցող բազմաթիվ երիտասարդներն այս անվանակարգերում էին ներկայացված։ Լավագույն եռյակները հոկտեմբերի 26-ին արդեն հայտնի էին։ Այդ օրը նաև փառատոնի գալա համերգներ և մրցանակաբաշխությունը։ Ամենակարևորը շփումը Ղարաբաղից կիլոմետրներով հասնել ստեղ և շփվել մարդկանց հետ և ստանալ ահագին տպավորություններ, լավ, իհարկե։ Բոլոր մարզերին էլ հաջողվեց մրցանակային տեղ ու պատվոգիր ստանալ։ Փառատոնի հովանավոր Տաշիր բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչները վստահեցնում են, որ Տաշիրը շարունակելու է սատարկ կանգնել երիտասարդությանը և նպաստելու է երիտասարդության ներուժի բացահայտմանը։ Անդրադառնանք նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Հայ Ֆիլմ Նոնստոփ և Քարթուն Նոնստոփ համերգային ծրագրերին։ Նվագախումբը կրկին աջակցության խնդրանքով դիմել էր Տաշիր հիմնադրամին։ Կարեն Կարապետյանի արձագանքը չեր ուշացել արդյունքում հայկական ֆիլմերի սիրված ու հարազատ երգերը մեծ բեմում երիտասարդական նվագախմբի կատարմամբ դարձան իսկական նվեր հազարավոր հանդիսատեսի համար։ Ամենատպավորիչ հատվածները տեսանյութում։ Իհարկե հիշեցիք, Տիգրան Մանսուրյանի երաժշտությունն է հայտնի «Կտորմը երկինք» ֆիլմից։ Վահան Թոթովենցի «Բաց կապույտ ծաղիկներ» պատմվածքի հիման վրա էկրանավորված ֆիլմը մեծ ժողովրդականություն է վայելում։ Մարդիկ անգիր գիտեն ֆիլմում հնչող արտահայտությունները, երաժշտությունն էլ ճանաչում են առաջին իսկ նոտաներից։ Դարձյալ սիրված ֆիլմ «Թթենին» երաժշտությունը Արմեն Բոյամյանն է գրել։ Երիտասարդական նվագախումբը կատարում է հայտնի մեղեդիներ, «Կտորմը երկինք», «Տղամարդիկ», «Արսնացուն հյուսիսից», «Ճերմականուրջներ», «Պեպո», «Քաոս», «Ինչու է աղմկում գետը», «Եռանկյունի» և այլ ֆիլմերից։ Սա համերգի գլխավոր փորձն է։ Երաժիշտներին սովորաբար հանդիսատեսը տեսնում է բոլորովին այլ հագուկապով։ Հիմա դիրիժորը կարող է հեռախոսով խոսել ու համերգի մանրամասները քննարկել ռեժիսորի վարչական կազմի հետ։ Պարզվում է բավական բարդ է եղել հավաքել ու մեկտեղել հայկական հայտնի ֆիլմերի համար գրված ստեղծագործությունները։ Դրանց պարտիտուրները պարզապես չեն պահպանվել և երիտասարդական նվագախումբը ստիպված է եղել վերականգնել։ Այդ գործին աջակցել է Տաշիր գրուպը։ Նվագախմբային հատվածներից բացի ներկայանում են նաև երգիչներ, օպերային թատրոնի մեներքիչ Հասմիկ Թորոսյանը «Ինչու է աղմկում գետը» ֆիլմի հայտնի երգն է կատարում։ Համերգի բեմադրող ռեժիսորը երաժշտական հատվածներ է պատրաստել, որոնք ֆիլմում հնչում են առանց նվագակցության, ինչպես օրինակ «Տղամարդիկ» ֆիլմի այս տեսարանում, երբ սեղանակիցները անհարմար իրավիճակից դուրս գալու համար պարզապես սկսում են երգել։
Հայ ֆիլմ Non-Stop-ի բեմադրող ռեժիսորը Արամ Սուքյասյանն է։ Նա երաժիշտների համար որոշ դերաբաշխում է կատարել, տեղ-տեղ նրանք հանդես են գալիս որպես արտիստներ։ Երիտասարդական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանն ասում է, որ Non-Stop համերգների ձևաչափը մեծ հաջողություն ունի։ Այն սպասված ու պահանջված նախագիծ է և հատկապես ուրախալի է, որ երիտասարդ սերունդը կապվում է հայկական ֆիլմերի երաժշտության հետ։ Նախկինում նվագախումբը ներկայացրել է նաև Հոլիվուդ Non-Stop ծրագիրը։ Նոր տարվա շեմին հանդիսատեսին նվիրվում է հայ ֆիլմ Non-Stop-ն ու Cartoon Non-Stop-ը։ Հայ ֆիլմը շատ մեծ պրեմիերա է։ Cartoon-ը Non-Stop մենք արդեն նվագել ենք այս տարվա մայիսին, արդեն պրոյեկտը եղել է, բայց կարծում եմ այն մեծ հաջողությունից հետո, որը եղավ Non-Stop-ի հետ կապված, կարծում եմ մենք որոշեցինք դա կրկնել, որտեղ այն մուլտֆիլմերը, բոլոր այն դերական էմոցիաները, որը մենք կարող ենք դասական երաժշտության միջոցով հաղորդել մանրուկներին, որոշեցինք կրկնել դա։ Cartoon Non-Stop երիտասարդականը ներկայացրել էր երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա առիթով։ Cartoon Non-Stop, այսինքն անդադար հայտնի ու սիրված մուլտֆիլմերի երաժշտություն։ Այս երաժշտության ներքո է սեր ծնվում գեղեցկուհու և հրեշի միջև։ Զուգահեռ երեխաները տեսահոլովակներով լուսաձայնային էֆեկտներով դիտում են հատվածներ սիրելի մուլտֆիլմից։ Այսպես հնչում են Մադագասկար, Շրեկ, Ալադին, Մոխրոտ, Վարդագույն Հովազ, Արդյուծարքա մուլտֆիլմերի սաունդթրեքերը։ Անդրադառնանք նաև մի խելագարի պատմություն ֆիլմի պրեմիերային, որը պատգամավորի նախաձեռնությամբ տեղի ունեցավ Վանաձորում։ Օրվա տպավորությունները ամփոփված են վերջին տեսանյութում։ Ասացեք, խնդրեմ, երբ որոշեցիք Թարիաթ Փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ։ Արդեն երկրորդ օրն է, մի խելագարի պատմությունը Վանաձորի ամենատարբեր ոլորտների հազարից ավելի ներկայացուցիչների տանում է լորի ժամանցի կենտրոն։ Վանաձորում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ մեծ էկրան է բարձրացել ազգությամբ հայ Արամ անունով երիտասարդի մասին պատմող ֆիլմը։ Արամը մարսելի բնակիչ է, Փարիզում նա պայթեցնում է թուրք դեսպանի մեքենան, որին էլ հաջորդում են ֆիլմի անսպասելի զարգացումները։ Մի խելագարի պատմությունը պահանջի և փնտրտուքի երկարամյա ճանապար է, որը լիարժեք Քորեն ներկայացնում է հայոց ցեղասպանությունից հետո հայի պահանջատիրությունն ու անցած ուղին։ Արամն իր հայկական ինքնության, գիտակցության ու արդարության ձգտման ճանապարհին անցնում է բոլոր հնարավոր փորձությունները, օրինակ ծառայելով հայ մարդուն, ով պարտավոր է հասնել հայ դատի ճանաչմանը։ Ֆիլմի հերոսը հաջողության հասնելու համար ի սկզբանե ընտրում է սեփական կյանքը մոռացության տալու և այդ կյանքի գնով պայքարի ուղին։ Հետո սակայն հասկանում է, որ այդ ճանապարհին անմեղ մարդիկ են զոհվում։ Հայ դատի ճանաչման համար պետք են նոր ուղիներ և գաղափարներ։ Իրար հաջորդող ողբերգական իրադարձությունները վերստին արթնացնում են հայի պահանջատիրությունն ու ներկայացնում 1.5 միլիոն անմեղ նահատակների սերունդների ողբերգությունները, որոնք թվում էր, թե ավարտվել են 15 թվականի դեպքերով, բայց ոչ, վճռագործության հետևանքները աշխարհով մեկ իրենց մասին մշտապես հիշեցնում են։ Ոչ թե լացուկոծով, այլ իրոք պայքարի նման լինի։ Փառք ու պատիվ մեր հայ ժողովրդին, որ պայքարը չի դադարեցնում այսքան տարիներ շարունակ։ Փառք ու պատիվ Կարեն Կարապետյանին, շատ շնորհակալ եմ այս գեղեցիկ գործի համար։ Սա կարևոր բան է, շնորհակալություն Կարեն Կարապետյանին, շնորհակալություն այս ֆիլմի, կրկնում եմ, ցուցադրությունը մեզ համար հնարություն ստեղծելով այս ցուցադրության, որպեսզի մենք կարողանանք դիտել ֆիլմը, կտա այն, որ մարդիկ նորից ու նորից կհիշեն, կպարտավորվեն, և ես չեմ վախենում այդ բառից, այսօր պահանջատեր բառը մի տեսակ չեն ուզում, այլ իհարկե մենք պահանջատեր ենք արդարության, պահանջատեր ենք բոլորից, ամբողջ աշխարհից, դա է տալիս, ի վերջո մեր ժողովուրդը արդարություն է պահանջում առաջին հերթին, իսկ եթե արդարությունը հաղթանակի, նաև մենք կլինենք նրա տերը, ինչ որ մեզնից խլել են։
Անչափ շնորհակալ եմ հովանավորելու համար, լավ է, որ այսպիսի գեղագիտություն են հովանավորում, լավ է, որ հասանելի են, փորձում են հասանելի դարձնել ավելի լայն մասաներին։ Ֆիլմը, որի ցուցադրությունը հովանավորել է պատգամավորը, հատկապես ասելիք ունի երիտասարդներին, ովքեր հայդատի ճանաչման գործի առաջամարտիկներն են եղել և մնում։ Կարապետյանի նպատակն է այս միջոցով ևս հայրենասիրություն սերմանել և որ նույնքան կարևոր է վերստին արթնացնել հայի պահանջատեր ոգին։ Հատուցման արդարացի պահանջը ու հայոց պատմության այս սև էջը մշտապես պետք է լինի հայի արյան մեջ։ Ֆիլմը ևս այդ նպատակին է ծառայում, որում անհատի ողբերգության միջոցով ներկայացվում է ցեղասպանությունը վերապրածների, սերունդների կարոտն ու սերը առհայրենիք և անբաժանելի ցավը, որը ստիպում է մշտապես արթուն մնալ։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանի կողմից բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում և իրականացվում։ Հատկապես ուզում եմ նշել այն միջոցառումները, որոնք իրականացում են Լոռու մարզում, հատկապես Վանաձոր քաղաքում։ Այսօր մենք ներկայացնում ենք հերթական ծրագիրը, ֆիլմի դիտում, մի խելագարի պատմություն ֆիլմն է, որը հասարակության մեջ բավականին մեծ հնչեղություն է ստացել, և այդ ֆիլմի պրեմիերան տեղի ունենում այս պահին Վանաձոր քաղաքում։ Ճիշտ են անում, որ այսպես ցույց են տալիս, թող ցույց տան, տեսնենք, զգանք, հասկանանք, պահանջենք, չենք մոռացել, չենք էլ մոռանա։ Եթե մենք չտեսնենք, գոնե մեր սերունդները, ապագա սերունդները տեսնեն, և համոզված են, որ անպայման պետք է տեսնեն, մերը պետք է լինի Արևմտյան Հայաստանը, եղել է, կա ու կլինի։ Մի խելագարի պատմությունը 20-րդ դարի 80-ականներին տեղի ունեցած դեպքերի մասին է, ներառված են փաստագրական դրվագներ։ Ռեժիսորը ֆրանսիահայ Ռոբեր Գետիկյանն է։ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և հովանավորությամբ հրավիրատոմսերը հատկացվել են մշակութային, երիտասարդական, կրթական և այլ հաստատությունների հազարից ավելի ներկայացուցիչների։ Մենք շարունակում ենք ներկայացնել գործունեության տեղեկագիրը, այսօր խոսեցինք այն մեծ հնչեղություն ստացած իրադարձությունների մասին, որոնք իրականացվել են Կարեն Կարապետյանի բարձր հովանու ներքո։ Մեր հաջորդ հանդիպումը չի ուշանա, հետևեք մեզ։